Var hep tatlı. Hayır. Bonsai. Hepsi ne demek ya? Zişan. Lavek. Zişan. Bu için şlağlı. Bu kain tarih kanayı? Vatsun. Vatsun? Ha. Durs neyi kaplıyorum lan nakan? Menak kaplıyım. Ha. Hiç matçum. Vatsun kaplıyım. Ega mişkan vakti varsa çim tabi. Aha bu vicaki aşkadan keçim zirni. Yani sizce gözler neyi kamışlar aşkadır. Ben isteri vakti abone itfam. Հիմա միանին վիճակը սրսպես մինայի, ուրիշի շորը հակի եկել եմ, որ կրնանամ չես հավատա արի իրկան կլինական տեսին վիճակ, էլ չեմ տիվադա. Ամի արդենի... Իշկան ավարձ է? Իշկա 45. 45. Հա. Մի Հումար չկաց էր նում։ Չի, հորդեր իչկում, տարում տան, հաշխատանք չունենք բարձով ապումակ, ինչ կմակ կմակ։ Նորքուր ջա, ենց կս տալիս եմ 55,000, համ վարձ է պտպես, համ էլ գնաստում։ Շատ կմրակալ եմ, տարում տան, ապրիս, ապրիս, գնատում սուտա։ Ավուստան, շատ ուեմ, ասմացքերի պահապանքի, հիրեք եսիքին։ Մերսի։ Միշտ կանան ճանավար։ Մերսի, կեզ առողջություն, լավ էրին։ Ավուստան, ճան, հավուստան։